Ուրեմն բարև եւ բարի գալուստ մեր նոր վիդեո դուք գտնում եք Վաթիվ YouTube-յան ալիքում շրջան ու հա հիմա կասեք էս ինչ ժամաչափ է որ բերեցիր էս բան էկրանը մեջտեղ է ժողովուրդ ջան ու այսօր մենք գյուղացիների հետ խաղում ենք պահկվոցի ու ես պետքա 10 րոպեում իրանց գտնեմ ժողովուրդ ջան։ Հեսա կասեք ինչ պահկվոցի, դե գյուղացիներով 6 հոգով ավելի ճիշտ որոշեցինք, որ պետքա խաղանք պահկվոցի ու ես է 10 րոպեում պետքա իրանց գտնեմ, որ ստանամ 10,000 իզումրուդ, ժողովուրդ ջան, բոլոր գյուղացիները հավաքել են, որ տան ինձի, եթե հաղթեմ էլի, իհարկե, ու ստեղ վերցրել եմ տապոր, կիրկա, ժողովուրդ ջան, լավ, եկեք բան, փետ քանդենք, ես գիտեմ արդեն ինչ եմ անելու ու ճիշտ է, 6 հոգով ենք, բայց ոչինչ, լավ, այսինքն ինձ թվում է մի քիչ քանդենք, հերիք կլինի, այս 4 հատ է, լավ, եկեք էս էլ քանդենք, ոնց էսքանը հերիք է 7 հատ, ու մի հատ էսի սարքում ենք այսինց բոլորը փետ, այսինց, ու էս սրանք խիստ տեղ հայտնվան, լավ, ու էսի մեր բան, էս տանիք բարձրանալու համար է, որ բարձրանանք էս տանիքից, մեջը ինձ թվում է մարդ կլինի, ժողովուրդ ջան։ Ու ժամանակը չէի միացրել, լավ կներեք, կայնեք միացնեմ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, այսինց արդեն 30 վայրկյան գնաց ուղղակի կորեց, լավ, всё։ Իմ համար սենց կայնած է, լավ, մի հատ արագ գալիս ենք, ինձ մի հատ քանդենք այս բլոկը, այսինքն սաղ քանդենք, հետո ես տեղը կդնեմ, եթե ստեղ մարդ չելավ, ու ստեղ մի հատ քանդում ենք, էս էլ ժողովուրդ ջան, էս էլ, էս էլ, ու գյուղապետը հələ մի րոպե, հա ճիշտ է, գյուղապետն էլ էր խաղում, ստեղ քիմիկոս գյուղացին է, օ, հա, մեզի կթար, ահա ես ձեզի կթամ, ու դուք իմ առաջին գյուղացիներն եք, որ կթա ու ժողովուրդ ջան, շատ լավ է, երկուսով միանգամից մի տեղ են պահկվել, էդի շատ-շատ լավ է, հələ ստեղ լավ, դուք կարաք արդեն մնաք ստեղ կամ հետո կիջնեք, դուք մնացեք ստեղ, ես կթա, ու ափսոս, որ ես էի առաջինը, հալա ոչինչ, մյուս անգամ էլի կխաղանք, եթե հավաքենք 10 լայք այս վիդեոյի տակ, դուք էլ ասեք, ժողովուրդ ջան, եկեք հավաքենք 10 լայք, որ էլի պահկվոցի խաղանք սաղ գյուղացիներով արդեն։ Հա, ժողովուրդ ջան, սաղ գյուղացիներով խաղալու ենք պահկվոցի, այսինքն լավ, մի հատ քանդում ենք, իջնենք ու գյուղապետին ու քիմիկոս գյուղացուն այնտեղ կթանք, երկու հոգու միանգամից կթանք, էդի շատ լավ է։ Մի հատ հելնում ենք այստեղ, ժողովուրդ ջան։ Այս մեծ տանիքից ելնենք, նայենք, այսինքն, չէ, ոնց որ մարդ չի երևում, մենք ասել ենք, որ անտառում պահկվել չկա, իրենք չեն գնացել անտառ, էդի շատ լավ է, որ չեն գնացել, ստեղ մարդ չկա, շատ լավ է, ինչն է լավ, չնայած միանգամից կգտնենք, կարող է մի հատ էթան գյուղապետի կռիշից նայենք, րոպե, հնգամիամիտ, լավ, եկեք մի հատ էլ հելնենք, ու շատ լավ կլինի, որ ես հաղթեմ ու ինձի 10,000 իզումրուդ տան, ժողովուրդ ջան։ Լավ, մի հատ այսինց քանդում ենք ու պատկերացնում ենք, ժողովուրդ ջան, ստեղ էլ երկու հոգով լինեն, լավ, շատ լավ կլինի, որ երկու հոգով լինեն ու մանուշակագույն շորերով գյուղացին էլ ստեղ նայեք, ու ստեղ մի հոգի էլ կա, էսի բան, մեր հարևան գյուղացին է, ու շատ լավ է, ես ձեզ կթա, ու էդ ոնց է ելը, որ մեզի կթել ես, մենք քո որ երրորդ բաներն ենք, գյուղացիներն ենք, որ կթա մեզի։ Դուք իմ բան, երրորդ ու չորրորդն եք, որտեվ գյուղապետինց էլ եմ կթել, իրանք էլ էին երկու հոգով պահկված, նենց որ դուք մնացեք ստեղ, ես գնացի։ Լավ, ժողովուրդ ջան, ասեցի ու եղավ, իրանք էլ էին երկու հոգով, ու մեզի մնաց ուղիղ 6.5 րոպե, ժողովուրդ ջան, լավ, էլ որտեղ կլինեն, մենք որ միշտ պահկվոց ենք խաղում, այս տան տակ մեկը պահկվում էր, բայց այս տանն էր, թե հա, հենց այս տունն էր, հենց այստեղ պահկվում էր ու կանաչ շորերով գյուղացին, անգործ գյուղացին հələ դու հելի խես, եկես ստեղ չես վախում, այս տունը կպլի վրեդ։ Չէ, չեմ վախնում, արդեն այնքան եմ ստեղ մտել, էլ вообще չի լինի այդպես բան։ Ահա, չնայած միշտ դու ես ստեղ մտնում, էդի պարզ էր, դու իմ հինգերորդ գյուղացին ես, որ քեզի գտել եմ։ Շատ լավ, այսպես գալիս ենք, ու մնացածը որտեղ կլինեն։ Լի մի րոպե, սխի ա կանչում, ասա անգործ գյուղացի։ Ուզում ես ես քեզ այն բան, մի հոգի ա չէ մնացել, ուզում ես ես քեզ իրա տեղը ասեմ, ես գիտեմ։ Բայց դու ինչ գիտես, ես ում եմ գտել։ Չնայած որ ասես լավ կլինի, բայց չի կարելի բան, գյուղացիներին հո չես մատնելու ու իրանք է քեզի վռնդեն գյուղից։ Ոչինչ, վռնդեն, թող վռնդեն, ինչ կանեն, կանեն, քո ֆերմաների տակ ա այն մի գյուղացին։ Ու չգիտեմ, լավ, եկեք այդքան իմ ֆերմաների տակ, բա քեզի դու ոչ մի բան չես ուզում տամ, օրինակ այն 10,000 իզումրուդի 2000-ը քո մը լինի։ Չէ, չէ, ես այդ 10,000 իզումրուդից ավելի շատ ունեմ։ Ու այդ 10,000 իզումրուդի կեսն է ես եմ տվել, որ քեզի տամ։ Ու ուզում ես ասես հիմա ես այդ 10,000 իզումրուդը կարամ էդան հենց այնց վերցնեմ, այսինքն գտնեմ այդ մյուս գյուղացուն էլ։ Հա, հենց այդպես կարաս դու գնաս վերցնես, մեկ ա իմ փողերն ա կեսը։ Ու լավ, անգործ գյուղացի, բա քեզ որ տուց այդ փողերը։ Քեզի թող չհետաքրքրի այդ փողերը ինձ որ տուց, դու գնա համե մնացել ա, հələ նայ քանի րոպե ա մնացել։ Ու հա ժողովուրդ ջան, մնացել ա ընդամենը 4 րոպե, 2 րոպե ա գյուղացու հետ ենք խոսում, լավ, գնացինք, ասեցին ֆերմաների տակ, մի րոպե, էսի գյուղապետինն ա, էսի իմը չի, լավ, հիմա էս մեծն ա, ու տակը, հələ մի րոպե, տակը որտեղ ա լինելու, էսի որ քանդեմ, սա պլելու ա վրես, հələ մի րոպե, էս կարող ա սրա տակը, հələ քանդում ենք էսի, մենակ թե չբլի վրես, էս սաղ, էս ամեն ինչը, հələ մի րոպե, այսպես քանդում ենք, մնաց չբլի, որտեվ էս սրա տակ ջուր ա, ժողովուրդ ջան, որ ընկավ, ընկնելու ա մեր վրա, լավ, չէ, ստեղ չի, հələ մի րոպե հելնենք, բայց ասեց, որ քո ֆերմաների տակ ա, ու մնացել ա ընդամենը 3 րոպե, ու հələ մի րոպե, էսի էլի գյուղացին ա, ժողովուրդ ջան, էսի բան, գյուղացիներից ա էլի, вообще մեր գյուղի, լավ, ես քեզ գտա, դու վերջին գյուղացին ես։ Ուրա, ո՞նց թե վերջին գյուղացին է, մեր փողերը, Լավ, ժողովուրդ ջան, սկզբից ուրախացա, որ վերջինն ա, լավ, դու մնաս տեղ, կարակ, չնայած արդեն հելնենք, գյուղացիներ արդեն հելեք, ես ձեզի գտել եմ։ Ու ժողովուրդ ջան, իրանց չենք ասի, որ անգործ գյուղացին ա տեղը ասել ես վերջին գյուղացու, թե չէ մենք չենք է գտնի, որտեվ տեսակ ինչ տեղ էր պահկվել։ Լավ, всё, եկեք արդեն վերջացնենք մեր վիդեոն, հենա մնացել ա 2 րոպե, ես երրորդ րոպեին արդեն գտա այս գյուղացուն, всё, դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որ բաց չթողնեք մեր հետագա նորանոր վիդեոները, իսկ հիմա բոլորին հաջողություն։